Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում գնալով ավելի ու ավելի է վատանում ժողովրդի սոցիալ-տնտեսական վիճակը։ Կառավարության կողմից իրականացվող բարեփոխումների արդյունքում օրեցօր ավելանում է աղքատությունը, գործազրկությունն ու արտագաղթը։ Ժողովրդի շուրջ 40%-ը գործազուրկ է, յուրաքանչյուր երրորդը աղքատ, որոնց մեջ զգալի թիվ են կազմում ծայրահեղ աղքատները կամ ժողովրդական լեզվով ասած օրվա հացի կարոտները։ Ըստ որոշ վիճակագրական տվյալների, հարյուրավոր մեր հայրենակիցներ շաբաթվա մի քանի օր սոված են անցկացնում։ Օրեցօր նվազում է ծնելիությունը, գնալով խորանում է անարտարությունն ու անտարբերությունը, ավելանում է ամուսնալուծությունը, արդյունքում հազարավոր ընտանիքներ են կանդվում։ Ավելացել են սպանության, նամանավանդ ինքնասպանության դեպքերը։ Բնական է, որ այս ամենը լավորից չի գալիս։ Եթե այս ամենին էլ ավելացնենք առաջին անհրաժեշտության ապրանքների, մասնավորապես ծննդամթերքների շարունակական թանկացումը, որը դրամի արժեզրման հետևանք է, եւ փոխանակ պատկան մարմինները որոշ օր առաջ քայլեր ձեռնարկեն, կանգնեցնեն դրամի արժեզրգումը եւ կանխեն նոր տարվա շեմին սպասվող աննախադեպ թանկացումները, իրենց դրել են դիդորդի տեղ եւ իրականացնելով դիդորդական առաքելություն, կողքից հետևում են, թե ինչպես է իրենց ոչտեգրած դրամի լողացող կուրսի պայմաններում դոլարը ցեգի պես լողում, իսկ դրամը կասպարավարի լող տալով սգում։ Տակին վերապավել է դադարանի իրավունք եւ վերջիններս դամոկլյան սրի պես ժողովրդի գլխին կախված առանց դադարանի որոշման կալանք են տնում մեր քաղաքացիների ունեցվածքի վրա, իրականացնելով նաեւ բռնագանձում, ոտնահարելով բոլորիս սահմանադրական իրավունքը։ Այս խայդարագությանը վերջ դնելու եւ հարցը լուծելուն միտված օրինաց երկիր խմբակցության կողմից ներկայացված օրենքի նախագիծը, որին ի դեպ դրական եզրակացության գտնվում էր ազգային ժողովի մեծ օրակարգում, մեծամասնության կողմից տաբալվեց։ Զարմանալի էր, մի կողմից ասվում էր գաղապարը լավն է, հոգու խորքում մենք կողմենք այս նախագծին, բայց դեմքը վիարգեցին։ Ինչ պոզ ու պոչ ասես չկպցրեցին այս նախագծին, միայն թե արտարացվեր այդ քվիարգությունը։ Սիրելի հայրենակիցներ, պաստորեն ստեղծվել է մի իրավիճակ, երբ կառավարության կողմից ներկայացված վատ գաղապարներով օրենքները արագացված կարգով ընդունվում են, իսկ յուրաքանչյուր լավ գաղապարով նախաձեռնություն առանց քննարկման կանխամտածված տաբալվում է։ Եվ տպավորությունն այնպիսին է, որ ազգային ժողովի մեծ օրակարգում գտնվող դրական եզրակացության նախագծերը մինչ լիագումար նիստում քննարկելը պետք է ուղարկել Քիմ Մաքրում, կամ անհրաժեշտ է պարտադիր լվանալ, չգիտեմ, Արիելով թե Ռախշայով, որ պսպղա։ Ժողովուրդը լավ է ասում, խելքի հաշեցեք, կարևորը դանակը սուր լինի, պոչին իզոլացիոնի լենտել, որ փաթաթես, այն լավ կգդրի։ Կարծում եմ, եթե այսպես շարունակվի եւ ազգային ժողովում պատգամավորների լավ գաղապարների փոխարեն ընդունվեն կառավարության հագասամանադրական նախագծերը, ապա պատգամավորների մի մասը պարտադրված կլինեն հասարակական կարգով աշխատանքի ընդունվեն սամանադրական դատարանում, իսկ մենք կնմանվենք մեր գործառույթները կառավարության NDS-ի։